Հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, 20 թվականը Հայաստանի Հանրապետության համար, բոլորիս համար չափազանց լարված տարի էր։ Կառավարությունը ըստ էության ողջ տարին գործել է արտակարգ ռեժիմի պայմաններում և հիմնականում ըստ անհրաժեշտության թիրախային միջոցառումներ նախագծելու և իրականացնելու միջոցով, ընդ որում սա վերաբերվել է բոլոր ոլորտներին։ Չնայած որ կառավարության զեկույցում առավելագույնս անդրադարձ կատարվել է բոլոր միջոցառումներին, ես նպատակահարմար գտա մեկ անգամ ևս առանցին ելույթով անդրադառնալ հետևյալ երկու առանցքային թեմաներին։ Առաջինը Արցախի աջակցության ծրագրերին և երկրորդը կորոնավիրուսի հետևանքների չեզոքացման սոցիալ-տնտեսական միջոցառումներին։ Անդրադարձիս պատճառը կայանում է նաև նրանում, որ զեկույցում արտացոլված 20 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ առկա վիճակագրական պատկերը արտացոլում է տալիս հենց 31-ի դրությամբ իրականացված միջոցառումների արդյունքում ձևավորված շահառուների թվին և փաստացի օգտագործված բյուջեներին, բայց միջոցառումների զգալի մասը շարունակվել են նաև այս տարվա ընթացքում, որոնցից մի մասը դեռ շարունակվում են, և նպատակահարմար եմ համարում ձեզ ներկայացնել նաև այս պահի դրությամբ միջոցառումների ընթացքը և այսպես Արցախի մասով։ Սկսեմ առաջինից, Արցախի աջակցության ծրագրերից, որոնք շուրջ երկու տասնյակ են։ Այդ միջոցառումների մի մասը դեռևս շարունակվում է, որոնց համար փաստացի տրամադրված գումարների և օգտված շահառուների թվաքանակը ունեն հետևյալ պատկերը։ Միջոցառման նկարագրությունը, անհայտ կորած զինծառայողների ընտանիքների աջակցության զին հիմնադրամի միջոցով 6 ամսյա ամսական 500 հազարական դրամ տրամադրելու միջոցառումը, ես ուզում եմ շեշտել, որ սա կամուրջ միջոցառում է և նպատակ է հետապնդում իրականացնել աջակցություն մինչև զինծառայողների հիմնադրամի շահառու դառնալը։ Ստեղ այս պահին նույնականացված ունենք շուրջ 600 ընտանիք և փաստացի վճարված գումարի ընդհանուր չափը կազմել է 1 միլիարդ դրամ։ Խեղում ստացած զինծառայողների աջակցություն զին հիմնադրամի միջոցով 6 ամսով ամսական երապատկելով զին հիմնադրամի կողմից տրամադրվող 100 հազարական դրամը։ Ստեղ նույնպես այս միջոցառումը կամուրջ միջոցառում է, մինչև վերջնական շահառու դառնալը։ Այս պահին ստեղ ունենք 265 նույնականացված շահառու, այս պահի դրությամբ օգտագործված միջոցների չափը կազմում է 200 միլիոն դրամ։ Հաջորդ միջոցառումը հյուրընկալ ընտանիքների աջակցության երկու ծրագրերն են, որոնց նպատակն է 6 ամսյա ընթացքում ամսական 30 000 դրամ Հայաստանի դեպքում և 45 000 դրամ Արցախի դեպքում և հյուրատների դեպքում նույնպես 30 000 դրամ չափով հատուցում։ Այս պայդրությամբ մեր շահառուների թիվը 8410 են և այս պայդրությամբ շուրջ 1.1 միլիարդ դրամ մոբիլիզացվել և վճարվել է այս նպատակով։ Ուսումնական տարվա 1 կիսամյակի ուսումնական վարձի 100%-ի փոխհատուցում։ Այս պայդրությամբ մենք ունենք 4210 շահառու և ունենք փաստացի վճարված 900 միլիոն դրամ։ Մահացած քաղաքացիական անձանց ընտանիքներին և վիրավորում ստացած քաղաքացիական անձանց աջակցություն մի անգամ միայն օժանդակության ծրագիր է 1.5 միլիոն դրամ։ Ստեղ այս պահին ունենք 56 նույնականացված շահառու և 200 միլիոն դրամի չափով վճարված գումար։
Վիրավորում ստացած զինծառայողների աջակցություն, սա նույնպես կամուրջ միջոցառում է, այս պայդրությամբ ունենք 6500 նույնականացված շահառու և վճարված 3.3 միլիարդ դրամ։ Սյունիքի մարզի շուրնուխ և որոտան համայնքների բնակիչներին աջակցություն, խոսքը վերաբերվում է միանգամյա 300 000 դրամ և 68 000-ական դրամ 6 ամսյա ընթացքում, ստեղ ունենք 35 ընտանիք շահառու և շուրջ 15 միլիոն դրամ արդեն վճարվել է։ Հայաստանի Հանրապետությունում պատերազմի հետևանքով անշարժ գույքը վնասված անձանց փոխհատուցում ունենք 77 շահառու 50 միլիոն հատուցված գումար։ Արցախում հաշվառված անձանց աջակցության ծրագիր։ Սա ամենամեծ ծրագիրն է և ամենամասսայական, այս ծրագրով խոսքը վերաբերվում է Արցախում հաշվառված կանանց և երեխաներին աջակցություն, ստեղ այս պահին ունենք 77,420 հաշվառված և նույնականացված շահառու և փաստացի վճարված 5.3 միլիարդ դրամ։ Արցախի աջակցության միջոցառումներից մի քանիսն արդեն ավարտված են, որոնց արդյունքային տվյալները հետևյալն են։ Նույնատիպ ծրագիր իրականացրել ենք հենց ի սկզբանե Արցախում հաշվառված անձանց մասով, ստեղ շահառուների թիվը նույնականացված կազմել է 100,091 մեր հայրենակիցներ և վճարվել է շուրջ 7.3 միլիարդ դրամ։ Արցախի վերահսկողությունից դուրս մնացած համայնքների բնակիչներին աջակցություն միանգամյա 300,000 դրամական չափով, 300,000-ական դրամ չափով, ստեղ նույնականացվել է 33,981 շահառու, վճարվել է շուրջ 10,200,000,000 դրամ։ Արցախում անշարժ գույք կորցրած անձանց աջակցություն նույնպես միանգամյա 250,000 դրամի չափով, այս միջոցառման գծով մենք ունենք 5,276 շահառու և վճարել ենք 1,300,000,000 դրամ։ Եվ վերջին միջոցառումը, որ ամփոփեցինք մինչև նոր տարի, Արցախի մինչև 5 տարեկան երեխաների աջակցություն միանգամյա հաշվառված և նույնականացված ունեցել ենք 13,873 երեխա և միջոցառման ծախսը կազմել է 300,000,000 դրամ։ Ընդհանուր առմամբ այս պայդրությամբ Արցախի աջակցության ծրագրերի շահառուների թիվը գերազանցում է 150,000-ը։ Հարկ է նաև ավելացնել, որ Արցախի կառավարությանը ևս տրամադրվել է շուրջ 6 միլիարդ դրամի չափով ֆինանսական աջակցություն դրամաշնորի և փոխառության տեսքով։ Արցախի կենսաթոշակների և նպաստների դեկտեմբեր ամսվա վճարման, բնակիչների 3 ամսվա կոմունալ ծախսերի հատուցման, Արցախի պետական աշխատողների վարձատրության, Արցախում անհետաձգելի շինարական աշխատանքների իրականացման համար։ Նշեմ նաև, որ 20 թվականի նոյեմբերից սկսած իրականացվում են ամենօրյա անվճար ուղևորափոխադրումներ Հայաստանի Հանրապետությունից դեպի Արցախ։ Հավելեմ նաև, որ 20 թվականի նոյեմբերին ստեղծվել է Արցախի հարցերով զբաղվող աշխատանքային խումբ, որտեղ ներառված են նաև պատգամավորներ և օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել ակտիվ մասնակցության և աշխատանքներին օժանդակելու համար, որը ներկայումս կենտրոնացված է 2 հարցերի քննարկման շուրջ, 2 կարևորագույն և մեծ ծրագրերի. Բնակարանաշինության և բնակարանային ապահովման հարցը, որը լինելու է առանցին ծրագիր և ինչպես դուք գիտեք, ինչպես հայտարվել է, այս ծրագրի իրականացման նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունը հատկացնելու է 52 միլիարդ դրամ գումար և գույքային վնաս կրած ֆիզիկական և իրավաբանական անձանց աջակցության ծրագիրը լինելու, որը այս պահին քննարկվում է, վստահ եմ, որ
մինչև ամսվա վերջ ծրագիրը կհաստատվի Արցախի կառավարության կողմից եւ մենք բնականաբար կաջակցենք եւ կֆինանսավորենք որոշի մասով այս ծրագրի իրականացումը, որը որ շատ կարեւոր։ Այսպիսով Արցախի միջոցառումների մասով մենք ըստ էության ունենք 3 մեծ ծրագիր։ Առաջի ծրագիրը, որի բաղադրիչների մասին ես թվարկում եի, վերաբերվում է սոցիալական աջակցանը, երկրորդ մեծ ծրագիրը լինելու է բնակարանով ապահովելու եւ երրորդը վնասների հատուցման ծրագիր եւ վստահ եմ, որ ողջ տարին աշխատելու ենք այս 3 ծրագրերի շրջանակներում։ Այժմ անդրադառնամ երկրորդ թեմային՝ կորոնավիրուսի սոցիալ-տնտեսական հետևանքների չզոհացմանն ուղված միջոցառումներին։ Ինչպես տեղյակ եք, կառավարությունը կորոնավիրուսի սոցիալ-տնտեսական հետևանքների չզոհացնելու նպատակով հաստատել է 25 միջոցառում, ուղված համավարակի ստուժած տնտեսության գրեթե բոլոր ոլորտներին, ինչպես նաև թիրախավորված սոցիալական խմբերին։ Միջոցառումների մեծամասնություն ավարտվել է, քանի որ դրանք կրում էին միանգամյա դիսկրետ բնույթ։ Որոշ միջոցառումներ դեռևս շարունակվում են։ Դրանցից հարկեմ համարում առանձնացնել ընթացիկ իրացվելության հասանելիության ուղված ծրագրերը, մասնավորապես առաջին եւ երկրորդ միջոցառումները, որոնք վարկային գործիքակազմ ներառող ծրագրեր են եւ այս պահին շարունակվում են, այդ թվում գյուղատնտեսության ոլորտում։ Այդ միջոցառումներում բարբերաբար տեղի են ունեցել փոփոխություններ եւ լավարկումներ, որոնք ուղղված էին ծրագրերի լայնմանը եւ կատարելագործմանը, մասնավորապես առաջին միջոցառման շրջանակներում ներդրվել են կապիտալի համալրման գործիքակազմը, որի ներքո տրամադրվել է շուրջ 20 միլիարդ դրամի առավել արտոնյալ վարկ, գեներացնելով, համախմբելով մոտ 6.5 միլիարդ դրամի սեփական կապիտալում ներդրումներ։ Այս պայդրությամբ կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չզոհացման ծրագրերի շահառուների հասանելի օժանդակության ընդհանուր գումարը կազմում է շուրջ 239 միլիարդ դրամ ներառյալ վարկավորման միջոցները, ինչը նշվեց նաև վարչապետի կողմից իր երեկվա ելույթում։ Կփորձեմ հակիրճ անդրադառնալ յուրաքանչյուր միջոցառմանը։ Առաջին հատվածը սոցիալական միջոցառումներն են, որոնք այս պահին ավարտված են։ Միջոցառումների արդյունքային ցուցանիշները հետևյալն են. Մինչև 14 տարեկան երեխա ունեցող ընտանիքներին աջակցություն, որտեղ ծնողը կորցրել էր իր գրանցված աշխատանքը, ստեղ նույնականացրել ենք 2119 շահառու և վճարել ենք անհատույց շուրջ 200 միլիոն դրամ։ 6-րդ և 22-րդ միջոցառումներով միանվակ միանգամյա աջակցություն ենք տրամադրել աշխատանքից ազատված անձանց 68,000 դրամի չափով։ Ստեղ շահառու են հանդիսացել 13,175 անձ և մենք վճարել ենք շուրջ 800 միլիոն անհատույց գումար։ Միանվակ աջակցություն չաշխատող հղիկանաց նույնականացրել ենք 9781 կին և վճարել ենք շուրջ 1 միլիարդ դրամ։ Աջակցություն տուժած ոլորտների վարձու աշխատողներին և անհատ ձեռնարկատերերին։ Սա խոշոր միջոցառում էր և ստեղ նույնականացրել ենք 134,678 շահառու և վճարել ենք շուրջ 91 միլիարդ դրամ։ Աջակցություն մինչև 18 տարեկան երեխա ունեցող ընտանիքներին, որտեղ երկու ծնողներն էլ չունեին գրանցված աշխատանք։ Սա նույնպես մասսայական խոշոր միջոցառում է, 195,418 շահառու ենք նույնականացրել և վճարել ենք շուրջ 5.2 միլիարդ դրամ։ Մենք ունեցել ենք
3 միջոցառումներ 11, 12 եւ 16-ը, որոնցով աջակցություն ենք տրամադրել բնական գազի, էլեկտրաէներգիայի, խմելու ջրի եւ ջրահեռացման ծառայության որոշակի խմբերի բնակիչ բաժանորդներին 728,851 բաժանորդ ենք նույնականացրել որպես միջոցառման շահառու եւ վճարել ենք 4.7 միլիարդի չափով հատուցում։ Մեկամգամյա աջակցություն սոցիալապես անապահով ընտանիքներին նպաստի 50% չափով։ Ստեղ նույնականացրել ենք 86,718 ընտանիք, վճարել ենք շուրջ 1.2 միլիարդ դրամ։ Բարձրագույն և հետբուհական ուսումնական հաստատությունների, ուսանողների, վարձերի մասնակի կամ ամբողջական փոխհատուցում ենք իրականացրել, թվով 3,471 ուսանողի համար, հատկացնելով 800 միլիոն դրամ։ Բնապահպանական խնդիրներ լուծելու միջոցով գյուղատնտեսական ոլորտում ժամանակավոր աշխատատեղերի ստեղծման նպատակով հայտնի ծառատունքը, մենք մասնակից ենք դարձրել միջոցառմանը 1042 անձ և վճարել ենք շուրջ 200 միլիոն դրամ։ Միանվագ աջակցություն նվազագույն աշխատավարձի չափով տուժած ոլորտների աշխատողներին։ Խոշոր, նույնպես շատ խոշոր միջոցառում էր, 44,934 շահառու ենք նույնականացրել, վճարել ենք 3.1 միլիարդ դրամ։ Միջոցառումների հաջորդ խումբը ունեցել է տնտեսական ուղղվածություն և թիրախավորել ենք տնտեսության մեջ գործունեություն ծավալող տնտեսավարող սուբյեկտների տարբեր սեգմենտների։ Այդ միջոցառումներից մի քանիսը դեռևս շարունակվում են, որոնց մասով թվային պատկերը հետևյալն է. Տնտեսավարողների վարկերի տոկոսադրույքի սուբսիդավորում, սկզբնական փուլում նաև համաֆինանսավորել և վերաֆինանսավորել ենք այս վարկերը, նույնականացվել է 1635 տնտեսավարող, համախառն վարկային պորտֆելի ծավալը այս պահին կազմում է 99.6 միլիարդ դրամ։ Գյուղատնտեսության ոլորտի նպատակային վարկերի լիզինգի տոկոսադրույքի սուբսիդավորում և համաֆինանսավորում, սա մասսայական միջոցառումներից է մեր, նույնականացվել և օգտվել է միջոցառումից 35,352 տնտեսավարող գյուղատնտեսության ոլորտի և այստեղ ձևավորվել է վարկային պորտֆել արտոնյալ 71.5 միլիարդ դրամի չափով։ Միանվագ դրամաշնոր բարձր տեխնոլոգիաների ոլորտի տնտեսավարողներին, հիմա այս միջոցառումը, եթե չի ամփոփվել, ապա մոտ շաբաթվա ընթացքում կամփոփվի, ունեցել ենք 61 շահառու, հատկացրել ենք անհատույց շուրջ 1 միլիարդ դրամ։ Միջոցառում 23-ը, որի մասին 3 առիթ ունեցա խոսել, վերաբերվում է, որը գործում է մինչ օրս, աջակցություն զբոսաշրջության ուղղակիորեն առնչվող առանցին ոլորտներում գործող տնտեսավարողներին։ Այս պայդրությամբ մենք նույնականացրել ենք 1315 տնտեսավարող և օժանդակության չափը մեր կազմել է 3.5 միլիարդ դրամ։ Աջակցություն 20 թվականի գյուղատնտեսական հումքի, այդ թվում խաղողի վերամշակման և արտահանման զբաղող տնտեսավարողներին, թվով 45 տնտեսավարող նույնականացվել է որպես միջոցառման շահառու, և այս պորտֆելը, որը սուբսիդավորման արդյունքում ունի արտոնյալ պորտֆելի կարգավիճակ, համախառն ընդհանուր ծավալը կազմում է 19.7 միլիարդ դրամ։ Աջակցություն վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման միջոցով զբոսաշրջության ոլորտի սպասարկող տրանսպորտային ընկերություններին, նույնականացրել ենք 16 ընկերություն, անհատույց տրամադրել ենք ընդհանուր 40 միլիոն դրամ։ Տնտեսական ուղղվածություն ունեցող մնացած միջոցառումները ավարտված են։
Այդ միջոցառումները հիմնականում թիրախավորել են միկրո, փոքր և միջին ձեռնարկություններին։ Վիճակագրական պատկերը հետևյալն է. Երրորդ միջոցառման ուժով ՓՄԶ-ներին ուղված վարկեր ենք տրամադրել շրջանառության չափից կախված, միջոցառումից օգտվել է 844 շահառու, և տրամադրվել է ընդհանուր 9.3 միլիարդի չափով արտոնյալ վարկ։ 5-րդ, 18 և 21-րդ միջոցառումներով անհատույց տրամադրել ենք դրամաշնորներ յուրաքանչյուր 5-րդ աշխատողի աշխատավարձի չափով։ Մասնակցել է միջոցառմանը 38,476 տնտեսավարող, այս 3 միջոցառումների իրականացման համար մենք անհատույց տրամադրել ենք 6.9 միլիարդ դրամ։ Միանվաճ աջակցություն միկրոձեռնարկատիրական սուբյեկտներին, նույնականացրել ենք 5,391 շահառու, տրամադրել ենք շուրջ 300 միլիոն դրամ։ Հարգելի գործընկերներ, ավարտելով ելույթս և ամփոփելով նշեմ, որ 20 թվականն իսկապես մարտահրավերներով լի տարի էր, և մենք պետք է գործադրենք և համախմբենք մեր բոլոր ջանքերը և ողջ ներուժը ի նպաստ Հայաստանի Հանրապետության և իշխան մեր քաղաքացիներին և Արցախի մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն ուշադրության համար։